Grossmaster Levon Aronian-ը պահպանել է դիրքը FIDE-ի վարկանշային աղյուսակում։ Շախմատի միջազգային ֆեդերացիայի հունիս ամսվա դասակարգման աղյուսակում Aronian-ը 5-րդն է, ինչպես նախորդ ամիս։ Վարկանշային աղյուսակի առաջատարն աշխարհի գործող չեմպիոն Մագնուս Կարլսենն է։ Հայաստանի մյուս ներկայացուցիչներից լավագույն 100-ի շարքում են Գաբրիել Սարգսյանը, Հրանտ Մելքունյանը և Կարեն Գրիգորյանը։ Aronian-ը դեռևս հանդես է գալիս Հայաստանի դրոշի ներքո։ Օրեր առաջ նա հայտարարություն է տարածել, որում տվել է վերջին շրջանում իր անձի հետ կապված շրջան առված հարցերի պատասխանները։ Aronian-ը հեռանում է Հայաստանից, նա կմիանա ԱՄՆ-ի հավաքականին։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը կարող է նորից հանդես գալ Բունդեսլիգայում։ Այս մասին գրում են ԶԼՄ-ները։ Ըստ ԶԼՄ-ների Մխիթարյանի համար հետ նահանջ չի լինի, եթե հայ կիսապաշտպանը նորից վերադառնա Դորտմունդի Բորուսիա։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի կիսապաշտպան Տիգրան Բարսայանի ծառայություններով հետաքրքրված են մի շարք ակումբներ։ Այս մասին խոսել է Ղազախական Աստանա ակումբի գործադիր տնօրենը։ Դավիթ Լորիայի խոսքով ակումբը պաշտոնական առաջարկ չի ստացել, սակայն մի շարք ակումբներ հետաքրքրված են հայ կիսապաշտպանով։ Գործադիր տնօրենը հայտնել է, որ Աստանան ցանկություն ունի, որ Բարսայանը շարունակի հանդես գալ Ղազախական ակումբում։ Խորվաթիա-Հայաստան ընկերական հանդիպումը կսպասարկեն բոսնիացի մրցավարները։ Այս մասին հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Հունիսի 1-ին Վելիկա Գորցիայի քաղաքային մարզադաշտում կկայանա Խորվաթիա-Հայաստան ընկերական հանդիպումը։ Հանդիպումը կսպասարկեն բոսնիացի մրցավարները։ Հանդիպումը կկայանա հունիսի 1-ին և կմեկնարկի Երևանի ժամանակով 20-ին։ Անգլիական Մանչեսթեր Սիթիի ղեկավարությունը հետաքրքրված է Մադրիդի Ռեալի պաշտպան Սերխիո Ռամոսով։ Այս մասին գրում է ESPN-ը։ Անգլիայի չեմպիոնը կարող է 2 տարվա պայմանագիր առաջարկել Ռամոսին։ Ավելի վաղ լուրեր կային, որ Մադրիդի Ռեալի ավագ Սերխիո Ռամոսը կհեռանա ներկայիս ակումբից։ Ռամոսը և Ռեալը համաձայնության չեն գալիս պայմանագրի կետերի շուրջ։ Պաշտպանի գործող պայմանագիրը արքայական ակումբի հետ ավարտվում է 2021 թվականին։